Բարի երեկո, սիրելի ունկնդիրներ։ Ողջունում եմ ձեզ կրկին, ինչպես միշտ ամեն ուրբաթ ժամը 7-ին մեր ուղիղ եթերներն են մասնագիտություններ վերազինում ծրագրի շրջանակներում։ Ուզում եմ ասել, որ մենք ունենք փաստորեն երկու հանգստյան օր, որ վաղը եւ վաղը չէ միս օրը կհանգստանանք։ Ես համոզված եմ, որ շատ հետաքրքիր աշխատանքային շաբաթ է եղել նրանց մոտ, ովքեր աշխատում են, եւ շատ հետաքրքիր շաբաթ է եղել ոչ աշխատանքային նրանց մոտ, ովքեր չեն աշխատում։ Ուզում եմ ասել նաև, որ ինչպես միշտ մենք արծածելու ենք եւ անդրադառնալու ենք մի մասնագիտության, որը որ շատ հետաքրքիր է եւ ունի շատ մեծ sense հորիզոններ զարգանալու Հայաստանում, շատերը դա հասկանում են, շատերը դա չեն հասկանում։ Փակագծերը բացելուց առաջ, չնայած եթե հետևում եք մեր ոնց որ պոստերներին Facebook-ում, հաստատ գիտեք ինչի մասին ենք խոսալու, բայց միջև փակագծերը բացելը ուզում եմ ասել, որ մեր եթերաշրջանի շրջանակներում մենք փորձում ենք անդրադառնալ տարբեր մասնագիտությունների, տարբեր տեղերից եւ ուղղակի sense դուր բացել դեպի այն աշխարհ, որտեղ մարդիկ ապրում են, ստեղծագործում են, զարգանում են, ունեն աշխատանքի արդյունքներ, իրենց մասնագիտության մեջ ինչ որ փնտրտուքներ են անում եւ հասել են ինչ որ հաջողության եւ այդ հաջողության բանաձևը սիրով գալիս են ինձ մոտ հյուր եւ կիսում են, պատմում են, խորհուրդ են տալիս նրանց, ովքեր դեռևս չգիտեն այդ մասնագիտության մասին կամ դեռևս մտորումների մեջ են արդյոք այդ ճանապարհով պետք է գնալ թե ոչ։ Մի խոսքով, փորձում ենք օգնել այնպես, ինչպես կարող ենք օգնել, զրուցելով տարբեր մասնագետների հետ։ Այսօր, ինչպես արդեն գիտեք, եթե ոնց որ հետևում եք, նրանք ովքեր ինձ հետևում են, գիտեն, որ մենք միշտ փորձում ենք բերել մարդկանց, որոնք ունեն հաջողության պատմություն։ Եվ այդ հաջողության պատմությունը պարտադիր չի, որ լինի միանշանակ, պարտադիր չի, որ լինի առանց մարտահրավերների, որտեղ մարտահրավերներն են, որ օգնում են մարդուն եւ ստիպում են ավելի մտածել, ավելի զարգանալ, հասնել ավելի մեծ հաջողության եւ փորձել տարբեր բաներ եւ հասկանալ որն է այն ճանապարհը եւ այն ուղին, որտեղ որ իրենք ավելի արդյունավետ կլինեն եւ որտեղ որ շատ հետաքրքիր ձևով կհամադրվի հաճույքը եւ օգուտը, հա։ Ես իհարկե կհարցնեմ, արդյոք ես լսվում եմ թե ոչ, որովհետեւ բնականաբար չեմ ուզում, որ մեր հյուրը գա, զրուցի եւ իրեն չլսեն։ Դրա համար գոնե ինձ կարելի է չլսել։ Ես խնդրում եմ ոնց որ կոմենտներում գրեք, արդյոք ես լսվում եմ թե ոչ, մինչև ես ինձ հյուրին կներկայացնեմ։ Եվ իհարկե մի երկու խոսք այն մարդու մասին, որը որ գալիս է հիմա ինձ մոտ հյուր, հաստատ ոնց որ նկատել եք, որ ես միշտ բերում եմ մարդկանց, որոնց կամ գիտեմ, կամ շատ ուզում եմ ճանաչել, իսկ այն մարդը, որ այսօր գալու է ինձ մոտ հյուր, ես իրան կարելի է ասել մի ամբողջ կյանք գիտեմ, որովհետև 2020 թվականից մենք միասին աշխատել ենք Երևանի կոնյակի գործարանում, անցել ենք շատ հետաքրքիր ճանապարհ, այնուհետև ամեն մեկս գնացել է իր ուղիով եւ ամեն մեկս ոնց որ հա 2000 թվականից չէ 2020-ը ոնց որ անցած տարի էր ամեն մեկս գնացել է իր ուղիով եւ ինչ որ պահից սկսած ոնց որ ուզեցի որ ինքը գա իմ եթեր որովհետեւ իր մասնագիտության մեջ ինքը հասել է շատ մեծ արդյունքների եւ իմ հյուրն է Կարեն Գաբրիելյանը մարդ տիեզերք մարդ որը որ ամեն ինչ գիտի այգեգործության մասին, որը հասել է շատ մեծ հաջողությունների այգեգործության մեջ եւ որին միշտ դիմում ես, երբ որ ուզում ես ինչ-որ բան իմանաս, հասկանաս այս ոլորտում եւ սիրով ուզում եմ իրեն հրավիրել ինձ մոտ մի փոքր զրույց անելու համար եւ այգեգործության եւ նրա հնարավոր միտումների մասին զրուցելու համար։ Բարև Կարեն ջան։ Բարի երեկո սիրելիս, բարի երեկո Արտուր ջան։ Մի փիվ էլի շփոթեցիր։ 98 թվից ենք մենք միասին աշխատել։ 98 թվին Երևանի կոնյակի գործարան մի մեծ կոնկուրս էր, որտեղ ես քեզ ճանաչեցի ու ընդունվեցի աշխատանքի։
Բարի երեկո սիրելի հայրենակիցներ, շատ հաճելի զրույց կունենանք ինձ թվում է այսօր, իհարկե այն մարդիկ կստանան բավականություն, ովքեր սիրում են զբաղվել գյուղատնտեսությամբ, ովքեր սիրում են այգեգործությունը մասնավորապես։ Կարեն ջան, հա, ես փաստորեն թվերից լավ չեմ, ընդհանրապես սկսել եմ ամեն ինչ շփոթել 98 թիվը, գիտես, սկզբից 2020, հետո 2005, հետո 2000, չգիտեմ ինչ, բոլոր թվերը խառնվել ա գլխումս, բայց ոնց որ երևի դա նրանից է, որ ես իմ կյանքը սենց որպես գիծ չեմ պատկերացնում, իմ մոտ ամեն ինչ սենց ցիկլիկ կրկնվում, ուրեմն որ դու հիմա իմ եթերում ես, դա էլ է ցիկլիկ process-ներից ինչ որ մեկը, հա, որ դու եկել ես ինձ մոտ հյուր, ու անչափ ուրախ եմ եւ շնորհակալ եմ, որ ժամանակ գտար, որտեղ գիտեմ, որ հա, գիտեմ, որ շատ սենց ակտիվ աշխատում ես ու շատ գործեր ունես անելու, ունես մեծ ընտանիք եւ ունես լիքը գործ անելու, բայց այնուամենայնիվ ոնց որ մեծ ծրագրի շրջանակներում ինչի եմ քեզ հրավիրել, որովհետեւ համոզված եմ, որ երիտասարդներին կարող ես օգնել եւ ճիշտ խորհուրդներով եւ ուղղորդումով եւ ուղղակի կիսվելով այն փորձով, որը որ դու ունես եւ այն արդյունքները, որ դու ունես կյանքում, քո ոլորտում, ոնց որ ինձ թվում է շատ հետաքրքիր կլինի բոլորին։ Հաստատ։ Հանգարող դերևէ հանգամանք չունենք։ 100%։ Կարեն ջան, ես ուզում եմ ոնց որ մենք սկսենք նրանից, որ մի փոքր բացես փակագծեր ու պատմես քո անցած ճանապարհի մասին, ինչ ճանապարհ ես անցել, ով ես, ինչ ես, բոլորը արդեն գիտեն, որ կոնյակի գործարան աշխատել ես, բայց ոչ ոք չգիտի այ Ագավայի պատմությունը, որ Կարենը երբ որ ընդունվեց գործի, հետո ինչ որ ժամանակ հետո Ագավա բերեց, այ բայց ոնց որ չբացեմ էլի փակագծեր, ավելի լավ է դու պատմես, որովհետև Ագավան չի, որ քեզ բնութագրում է։ Շատ լավ։ Ծնվել եմ Արմավիրի մարզի այն ժամանակ հոկտեմբերյան Մրգաշատ գյուղում, պապիկներիցս գամ, պապիկներս երկուսն էլ գյուղատնտեսության բնագավառի այսպես շատ հաջող աշխատողներ էին, այն տարիներին կոլխոզ էր, բայց մարդիկ ես հիշում եմ էլի մի քիչ հին մարդ եմ, մինչև 70 թվերը լավ հիշում եմ կոլխոզները ինչ նվիրված կոլխոզնիկները աշխատում էին։ Ու պապերս ինձ անընդհատ իրանց այգիներով, դաշտերով անգամ ունեցել ենք 66-7 թվերին 5-6-7 տարեկան երեխայի հիշում եմ, պապիկս, հորական պապիկս ուներ էշ և սայլը էշի, այդ սայլով գնում էինք խոտ բերելու, խաղողի այգիներից և այլն։ Այդպես գյուղատնտեսությունը մտավ իմ մեջ։ 6-րդ դասարանում շարադրություն ենք գրել, դասատուս մինչև վերջերս լուսահոգի դասատուս հիշում էր մանկավարժես այդ շարադրությունը, որ գրել էի, ես անպայման ուզում եմ գյուղատնտես դառնալ։ Այդպես, ընտրել եմ իմ մասնագիտությունը, սովորել եմ այն ժամանակ գյուղատնտեսական ինստիտուտում, շատ բարեհաջող ավարտել եմ ու անմիջապես աշխատել եմ Արմավիրի հոկտեմբերյանի գյուղվարչությունում ավագ գյուղատնտես բույսերի պաշտպանության գծով։ 36 եւ ավել գյուղերի խաղողի այգիների եւ մնացած այգիների ու դաշտերի պատասխանատու եմ եղել հիվանդությունների եւ վնասատուների դեմ պայքարի, հետո երբ շատ արագ եմ պատմում, հետաքրքիր մեծ կյանք եմ ունեցել, բայց արդեն քանի որ ասած հակիրճ, կարճ, փորձեմ տեղավորվել կարճի մեջ։ Հետո երբ հողերը սեփականաշնորհեցին, քանի որ ես աշխատելով գյուղվարչությունում անընդհատ այդ կուսակցական այդ ֆունկցիոներների հետ վեճերի մեջ էի ասում էի, ձեր կոլխոզ սոխոզները պիտի արդեն ժամանակն է քանդենք հողը տանք գյուղացուն, ինձ կանչում էին ցեկա, ռայկոմ, դու ես ինչ ես ասում, վերջ խնդրեցի ինձ 30 հեկտար հող տան, որ ապացուցեմ ճիշտ եմ ասում, մի քանի տարի չէին տալիս, հետո 30-ի փոխարեն 5 հեկտար տվեցին, վարձակալական։ Ու այդ 5 հեկտարով ապացուցեցի, որ շատ շահավետ է, երբ որ հողը տալիս ենք գյուղացուն։ Հետո ժամանակը եկավ 88 թիվ, հետո շատ արագ այդ հողի սեփականաշնորհում թողեցի իմ գործը ու միանգամից մի մեծ տնտեսություն ունեցա, ոնց ունեցա այդ տնտեսությունը մեծ, քանի որ յուրաքանչյուրիս հասնում էր ինչ որ չափաբաժին հող, բայց շատերը
հրաժարվում էին իրենց հողից, մեկը մանկավարժեր, մեկը բժիշկ, մյուսը ինժեներ, ասում էր ես հողն ինչ եմ անում։ Ես էլ բացատրում էի իրանց, որ դուք չեք հասկանում հիմա, վաղ միսօր կգաք ու կուզեք ձեր հողը, այդ ժամանակ չի լինի։ Ու կազմեցի կոլեկտիվ մի տնտեսություն, իրենց հողերը այդ տնտեսության մեջ ընդգրկեցինք, շատ հաջող ստարտը տվեցինք, անցավ 1-2 տարի, իրավիճակը հիշում եք ինչ եղավ երկրում, մարդիկ աշխատանքներ կորցրեցին ու եկան իրենց հողերին տեր կանգնեցին։ Մի փոքրիկ կոլեկտիվ ստացվեց, որոնց հետ ես մինչև այսօր էլ կարելի ասել աշխատում եմ, մարդիկ ու փառք Աստծո 91 թվականից ավելի ճիշտ դեռ ավելի շուտ, երբ հողերը վարձակալել էի կոլխոզից, կոլեկտիվ այդ տնտեսությունից, միշտ հաջողություն եմ ունեցել, երբեք տարի ես չեմ փակել վնասով։ Դրա ինձ թվում է դրա չգիտեմ հաջողության գաղտնիքը նրանում է, որ երբեք ես մի ինչ որ մշակաբույսի վրա չեմ այսպես կոպիտ ասած սևեռվել, դիվերսիֆիկացիա է արվել, տտղատու այգի եւ այնտեղ բանջարանոց, այդպես։ Եթե հանկարծ ցրտարվի կամ կարկ տարվի մի տարածք, մյուս տարածքը անպայման ինձ եկամուտ է տալու։ Կարեն ջան, շատ կարևոր բան ասացիք։ Ասենք կոնյակի գործարից խոսեմ։ Հա, խոսա, բայց մի հատ հարց տամ, էլի, քանի ասացիք, այ ոնց է եկել դրան, Կարեն ջան, այ ոնց է եկել դրան, որ հասկացել ես, որ տարբեր բաներ է պետք աճացնել, որպեսզի եկամտաբերությունը ապահովվի, հա, փորձերի եւ սխալների միջոցով, թե ի սկզբանե տենց հասկացել ես, որ տենց պիտի լինի։ Գիտեք, արտադրական նշանակության ինչ որ տարածք այգի կամ հողագործությամբ զբաղվել պահանջում է, որպեսզի ցանկաշրջանառություն կիրառես, պահանջում է, որպեսզի ամբողջ ենթադրենք ես մշակում եմ մի մշակաբույս, այդ մշակաբույսի վեգետացիան ծիրան վերջացավ հուլիս ամսի վերջին ու ես կմնամ պարապ ամբողջ տարին։ Դրա համար պիտի գտնենք տարին լրացնելու, տարին այդպես լիարժեք օգտագործելու, պարապ չմնալու, զուգահեռ աշխատանքով ապահովելու բավականին ընտանիքների մարդիկ շատ հաճախ շատերը քննադատում են հողի սեփականաշնորհումը, բայց այլ կերպ հնարավոր չէր, մենք չէինք պատկերացնի ինչ կլիներ, քանի որ փոքրիկ մի օրինակ բերեմ, հենց մեր գյուղի օրինակով այդ սեփականաշնորհման են գլխավոր sense կոպիտ ասած դեմքերից մեկը ես էի ջատագովներից, բայց մեր կոլխոզի նախագահան իր թիմով որոշել էր, որ իրենք հողը չեն սեփականաշնորհի։ 1000 հեկտարից ենթադրենք 500-ը հասավ իրենց ու այդ 500-ը նախքին կոլխոզի պես սկսեցին գարնանը մշակել։ Եկավ օգոստոս ամիս բոլորը վիճվեցին, կոլխոզի նախագահան ծրիակերը ասեցին, նոր հասկացան, էլի, չգիտեմ, այս մեկը բրիգադիրը գողա ու հողը անմիջապես աշնանը նորից բաժանեցին։ Այդպես մարդկանց մի մասը սկսեց հողից չհասկանալով հողը օտարել կամ վարձակալությամբ տալ ու իրանք շատ հաճախ ասում էին ավելի լավ է մենք կայուն աշխատավարձով ինչ որ մեկի մոտ աշխատենք, քան մեր հողը մշակելով անընդհատ վնասվենք։ Այդպես։ Հետո 98-ին արդեն իմ խաղողի այգում այսպես աշխատում էի, հանկարծ ստացա ես մի բան, թերթ, այն ժամանակ ինչ թերթ էր չեմ հիշում, Հայաստանի Հանրապետություն, որտեղ կար հայտարարությունը, Երևանի կոնյակի գործարանին պահանջվում է գյուղատնտես։ Որոշեցի դիմեցի բավականին մի 40 հոգի եւ ավել մասնակցում էին կոնկուրսին։ Այդ ընթացքում այդ մասնակիցների մեծ մասին ճանաչում էի։ Ագրարային համալսարանի դասախոսներ, իմ հետ ավարտած որոշ մասնագետներ, բայց նախկինում ասենք ինչ որ պաշտոնյաների որդիներ, աղջիկներ, մտածեցի երևի այս կոնկուրսն էլ
էլի այն առաջվա նման մի բան կլինի, ծանոթ բարեկամով կընտրեն, բայց փաստորեն մասնակցելուց հետո 10 օր անց ինձ զանգում են արտի հանձնարարությամբ, ասում են, «Էս ինչ օր է եկեք կոնյակի գործարան հարցազրույց ունեք Ժան Քրիստոֆ, ինչ է, Ռուկուի հետ, հա, այդպես է, Ժան Քրիստոֆ Ռուկուի հետ, որը գործադիր տնօրեն է Pernod Ricard խմբից, այդպես։ Եկամ արդեն շնորհավորեց, ընդունվել ես։ Վելյոնն էր, իսկ այն Ժան Ֆրանսուଆ Ռուկուն էր։ Ֆրանսուଆ Ռուկու, հա, ինչքան ժաներ կան դրանց մոտ շփոթում ենք։ Ու շատ հաջող 17 երկար տարիներ Երևանի կոնյակի գործարանում, այսպես արդեն ճիշտ նկարագրեց, մի կյանք ապրեցինք, որ մենք աճը տեսանք այդ գործարանի։ Խաղի գնումները հենց սկզբից երբ որ մենք սկսեցինք խաղի գնումներով զբաղվել, հանրապետության խաղի այգիներում ահավոր վիճակ էր, քանի որ նախորդ տարիներին մեր հանրապետության գինուգործարանները իմիջիալյոց էին վերաբերվել, շատ չնչին գումարով էին խաղողի գնումները կազմակերպում, երբեմն խաղողի գնված խաղողի դիմաց տոմատի մածուկ կամ կոնյակի սպիրտ էին տալիս, գյուղացուն այգիները ահավոր վիճակի էր, քանդած, չմշակած, հենց մեր բաժինը ձևավորվեց, խաղողի գնումների բաժինը մի քանի գյուղատնտեսներով, սկսեցինք աշխատել ժողովրդի հետ, պայմանագրեր կնքեցինք, խորհրդատվություն, ոչ մի գործարան Հայաստանի Հանրապետությունում գյուղատնտեսական բաժին չուներ, վերամշակող գործարան։ Մենք մեր խորհրդատվության, մեր առաջադեմ բույսերի պաշտպանության միջոցների Եվրոպայից ներկրման, ամենօրյա մեր աշխատանքի շնորհիվ 2-3 տարում խաղողի որակը եւ քանակը բավականին բարձրացավ։ Ու փառք Աստծո, մինչև այսօր այդ տենդենսը նկատվում է, որակի բարձրացում, ժողովրդի հետ աշխատանքի նրբությունները եւ այլն։ Այդպես։ Շատ խոսեցի արդի ջան, Խոսացի, ես հիշեցի, որ դուք չափում եք, դες դրանից բան չեմ հասկանում, ես մարդկանց մասնագետ եմ, խաղողի մասնագետ չեմ, բայց հիշում եմ, որ դուք խաղողի քաղցրություն եք չափում, ինչ որ ու ես փորձում էի հասկանալ, ասենք ջերմաստիճան չափելու բան։ Հիշում եմ։ Այդ քաղցրությունը ո՞նց եք չափում, Կարեն։ Հատուկ գործիքներ կան, ռեֆրակտոմետր են կոչվում, լույսի բեկումով հենց այգում մենք հսկում ենք այդ հասունացումը ու յուրաքանչյուր այգի արդեն իր բերքահավաքի օրներ ունենում։ Այնպես չէ, որ տարերայնորեն հավաքեինք։ Այս ինչ տարածաշրջանը ենթադրենք մի փոքր նախալեռները, այս ինչ օրերին են հավաքում, մյուս տարածքը, այս ինչ օրերին ու մարդիկ ունենալով իրենց գրաֆիկը առանց որևէ անհանգստության իրենց օրը բերում հանձնում են խաղողը արդեն ստանդարտին համապատասխան շաքարայնությամբ։ Հետո մի շարք գործուղումներ ունեցանք եվրոպական երկրներ, այնտեղ խաղաղագործությունը այնտեղ եղավ 2002-3 թվականներին շատ խիստ ձմեռ ցրտահարություն, որ անգամ հողով ծածկած այգիների 70%-ը ցրտահարվել էր եւ 30-40 հազար տոննա մեր արմավիրի տարածքի մասին խոսեմ, ես խաղող տվող այգիներից ընդամենը 2.5 հազար տոննա խաղող դուրս եկավ։ Այդ տարիներին մենք բյուջեում երևի ինչ-որ գումար ունեինք, մեր պարոն Լարեչը ազգության բազկ շատ հայասեր տնօրեն ունեինք, ինքը առաջարկեց, հարցրեց ինչ անենք, որ ավելի շահագրգռենք գյուղացիներին, նոր այգիներ հիմնեն, ավելի լավ մշակեն, իմ ու գոլեգաներիս առաջարկն եղավ, որ այդ մարդկանց տանենք Եվրոպա, առաջադեմ այդ խաղաղագործություն, գինեգործություն տեսնեն ու մոտ 150-ից ավել խաղաղագործներ Արարատի եւ Արմավիրի մարզից տարբեր էտապներով իհարկե մեկ շաբաթով լինում էին Ֆրանսիայի տարբեր խաղաղագործական շրջաններ եւ գործարաններ։ Որոշ փորձ ձեռք բերեցին, կիսվեցին նաեւ իրենցով
Մի խոսքով խաղաղորդության մակարդակը Պեռնորիկար խմբի շնորհիվ հատկապես շատ բարձր մակարդակի բարձրացավ։ Այսօր մենք հոյակապ այգիներ ունենք, հոյակապ։ Մի քիչ էլ այդ թեմայից շեղվել։ Հիմա որ նայում ես, այդ ոլորտը հիմա մեզ առաջնային ոնց որ բաների Այդ ոլորտը գիտեք ոնց է, Արտի ջան, մեր պապերը մի այսպիսի ասացվածք ունեին, եթե 18-19-րդ դարերից եմ հիշում, էլի պապերիս այդ եկած ասացվածքը, եթե ինչ-որ խաղի այգի ունեցող գյուղացի է, այդ ման պարտք տալ, այսօրվա վարկերի նման, էլի, ինքը շատ հաջող այդ պարտքը վերադարձնի խաղի այգին, երաշխիք է, որ այդ մարդը հուսալի ինչ-որ գործընկեր է։ Այդպես, ու իմ այդ փորձի ընթացքում իրոք վրացիների հետ շատ եմ շփվել եվրոպական այդ երկրների խաղաղորդության հետ, իրենք տարիների ընթացքում, չգիտեմ, այդպես ծավալվել են, մարքեթինգ գնալ, լավ եղել, թե ինչ, բայց խաղի որակը երբեք մերին չի հասել, այսօր էլ այդպես է։ Այնպես որ վերջին մի 5-6 տարվա մեր գինեգործության մեծ թռիչքը, սրանից մի 10 տարի առաջ վրացիների հետ որ հանդիպում էի, մի տեսակ ոնց որ չուզեիր խոսել, բայց հիմա ես իրանց դեմ եմ անում մեր այն եվրոպական մրցույթներում շահած գինիները ու իրանք չեն կարողանում խոսել, մեր խաղի շնորհիվ։ Այդպես։ Իմ մասին շատ խոսեցինք, Արտի ջան։ Չի, բայց հետաքրքիր էր Կարեն ջան։ Էլի շատ խոսելու բան ունեմ, բայց տեղավորվենք մեր ժամանակի մեջ։ Կարեն ջան, գիտես ինձ ինչ է հետաքրքրում, եթե մենք խոսանք այգեգործության մասին, հա, իհարկե դա մենակ խաղողի մասին չի խոսքը գնում, որովհետև ոնց որ այգեգործությունը ինքը սենց շատ լայն սփռված է։ Մի հատ արի փակագծեր բացենք, էլի փորձենք հասկանալ ընդհանրապես այգեգործության ուղղությունները, որտեղ երբ որ ասում են գնամ դառնամ այգեգործ, հա, դա կարծես ինչ որ sense վերացական հասկացողություն է, սկսած, չգիտեմ, պամիդորից մինչև շատ ավելի լուրջ բաներ դու կարաս աճացնես, հա, մի հատ արի փորձենք տեսակավորենք, որ հասկանանք, որ մեր, ասենք, երիտասարդները, որ մեզ հիմա հետևում են, հասկանան ինչ ուղղությունների մասին է խոսքը։ Եվ միջև քեզ խոսք փոխանցել, ուղղակի ուզում եմ ասեմ, որ սիրելիներս, մեզ հետևողներ, եթե ունեք հարցեր, սա շատ ճիշտ պահ է, որպեսզի Կարենին ոնց որ դիմեք, որովհետև հազիվ բերել ենք, նստացրել ենք, հազիվ կարանք հարցեր տանք, զբաղված մարդը այլ չի գալու։ Դրա համար քանի եկե նստել է, իրան հարցեր տվեք եւ ոնց որ դիմեմ քեզ, մի հատ արի այգեգործության բանաձևերը բացենք, հա, ինչ ուղղություններ, ինչ ոլորտներ կան։ Գլխավորը այգեգործության մեջ պտղաբուծությունն է։ Պտղաբուծությունը բոլորիս ինձ թվում է պարզ է, չէ՞, այդ մրգերը, որ մենք ամեն օր օգտագործում ենք, որոշներս ունենք մեր սեփական այգիները կամ ամառանոցային ինչ-որ փոքր հողագտոր, որտեղ տանց, խնձոր, բալ, կեռաս եւ այլն։ Այդ պտղաբուծությունը եղավ այգեգործության մեջ։ Այգեգործության մեջ խաղաղորդությունը մի առանձին ճյուղ է, էլի այգի է։ Հիմա մենք ինձ թվում է երկու ուղղությամբ էլ կարող ենք խոսել, բայց խաղից բավականին խոսեցինք, եթե հարցեր կլինի, ես սիրով կպատասխանեմ, բացի այդ կարող եմ ասել փառք Աստծո, բացի այսօրվա պետական կազմակերպություններից, մարզերում խորհրդատվական կազմակերպություններ կան, չէ՞։ Իմ մտքում միշտ դա կար, բայց ինձնից առաջ ընկան իմ գոլեգաները շատ հարգելի ու սեփական ոնց փաստաբանական գրասենյակներ կա։ Հիմա կան այսպես մասնավոր խորհրդատվական ընկերություններ։ Շատ հաջող արդեն մեկնարկել են իրենց գործը, մեկի մասին ասեմ, Բալենի է կոչվում, Բալենի Facebook-ում էջ ունի, որը զբաղվում է 0-ից սկսած այգիների ավանդական եւ ինտենսիվ այգիների հիմնում, այգիների կառավարում, այնպես որ եթե մարդը երազել է տարիներ շարունակ այգի ունենա, ֆինանս ունի հիմա ու բայց ոչ մի գաղափար չունի, դիմելով այդ կազմակերպություններին 0-ից կարող խորհրդատվություն ստանալ ու շատ հաջող այգիներ ունենալ, ինչպես ինտենսիվ, այնպես էլ ավանդական։
Այդպես։ Կարեն ջան, իսկ Շարունակենք։ հա, ուզում եմ ուղղությունները էլի հասկանան երեխեքը վեր որ մեզ Պտղաբուծության մեջ արդեն մեր Հայաստանի Հանրապետություն գլխավոր ուղղություններն են կորիզավորների մշակությունը, ծիրանդեղ սալոր հիմնականում, կեռաս եւ հնդավորները, տանց, խնձոր, սերկևիլ, այնտեղ զկերը ասենք մի քանիսը կան։ Բայց գլխավորը տանց, խնձոր, սերկևիլ, տանց բառը ասեցի չմոռանամ, շատ հետաքրքիր մի փաստ լսեցի ես այս երկու օր ռադիոյով, դա ես ինչ որ գիտեի, բայց կոնկրետ թվերը չէի բանանում։ Հայաստանի Հանրապետության տարածքում աշխարհում քիչ երկրներ կան, որ այդքան վայրի տանձի տեսակներ ունեն։ Սորտեր չէ, տեսակներ։ Այդ սորտ տեսակ հասկացողությունը մեր ժողովրդի մոտ մի տեսակ ընդհանրանում է, բայց դա ճիշտ չի։ Տեսակ ավելի լայն մի հասկացողությունը, այնպես որ տանձի գենոֆոնդ Հայաստանի Հանրապետությունում կա։ Մնում է մեր սելեկցիոներները նոր սորտեր սելեկցիա ունեն ու Հայաստանի տանձը հատկապես Գեղարքունիքի մարզի կամ նախալեռնային գոտու այլ տարածքների տանձի որակը ձմռանը պահպանվող մի տեսակ անհամեմատելի լավ է։ Եթե դրսից ներկրված շատ գեղեցիկ տանձերը սուպերմարկետում մենք տեսնում ենք, ենթադրենք 1000 դրամ, մեր Վարդենիսի Մարտունու տարածաշրջանի անտառի գեղեցկուհին հաստատ 1200-1400 կողքին մրցակցում է։ Այնպես որ մեծ պոտենցիալ ունենք տանձ արտադրել ներքին շուկայի համար եւ արտահանել ուղղակի աշխատել է պետք։ Ուղղակի երիտասարդների շատ եմ խնդրում քաղաք չփախնեն։ Գյուղի գործը այսօր ամենապահանջվածն է։ Տանձից շատ խոսեցինք, խնձորը ամեն տեղ էլ աճում է, նկատի ունեմ Ռուսաստան, Եվրոպա եւ այլն, որակներն էլ վատը չեն, տանձն էլ աճում, բայց մեր տանձը փաստորեն մրցակից այսօր քիչ ունի։ Այնպես որ տանձ, խնձոր այդ այգիները բոլորը շատ հաջող ինտենսիվ մշակության ենթարկվում են, հատուկ տնկիներով, ցածրաճ կամ գաճաճ կամ կիսագաճաճ, դրանք այդ տնկարկները, այգիները շատ հաջող կարգտապաշտպան ցանցերի տակ աճում են եւ երաշխավորված են որոշ ռիսկերից ու բարձր բերք են տալիս։ Կառավարությունն էլ վերջ 2 տարում արդեն աջակցության ծրագրեր ունի, ինտենսիվ այգիներ հիմնելու բավականին հետաքրքիր ծրագրեր են ու շատերը արդեն դիմել են ու իրենց այգիները հիմնում են։ Խնդիրներից մեկը այդ բնակավար ինտենսիվ այգին որն է։ Ինտենսիվ այգին է նա, որ միավոր տարածքի վրա շատ ավելի խիտ ծառեր են տնկվում ավանդականի համեմատ։ Մի քանի հազար ծառ կարող է տնկվել։ Շարքերը ավելի մոտ են, փոքր մինի տեխնիկա կարող աշխատի մեջը, կարող է աշխատել մեջը, ու մի ծառը, եթե ավանդական մինչև 5-6 մետր բարձրություն է ունենում, որի բերքահավաքը դժվար է, այն մնացած աշխատանքները, բույսերի պաշտպանության միջոցներ կիրառելը եւ այլն։ Ինտենսիվի դեպքում մի ծառը մի քիչ ավելի քիչ բերք կտա, բայց քանի որ հեկտարի վրա ծառերի թիվը շատ են, արդյունքում մեծ բերք է ստացվում ընդհանուր մակերեսից։ Այդ շատ հակիրճ ասեցի, այնտեղ պարարտացման, էտի, ոռոգման համակարգեր, լրիվ արդիական նոր համակարգերով է լինում ու արդյունավետությունը ինքնարժեքը բավականին ցածրանում է։ Իսկ ինչ վերաբերվում է, այսօր մենք մեծ պահանջարկ ունենք բանիմաց գյուղատնտեսների։ Այսպես այգի կամ ջերմատուն հիմնողների քանակը շատացել է ֆինանսական միջոցներ ունեցողների, որոնք ցանկանում են զբաղվել գյուղատնտեսությամբ, բայց մասնագետներ չեն գտնում։ Ամեն օր ինձ զանգում են։ Եղավ դեպք մի քանի տարի առաջվա հիշեմ, Արմենիա վայնի տնօրենը զանգեց, գյուղատնտես է ինձ պետք։ Ես
մի հայտնի գյուղատնտեսի, որը իմ տարեկից մի փորձ ունեցող, մեծ փորձ ունեցող անձնավորություն էր, խորհուրդ տվեցի, այնտեղ պայմանագիր կնքեցին, երևի հարմար, ու այդ մարդը շատ հաջող աշխատում է, բայց այսօրվա երիտասարդների մեջ ինստիտուտը, ակադեմիան, ոնց է կոչվում, համալսարանը ավարտած, շատ քչերը կան, որ այդ մրցակցությանը կդիմանան ու ինչ-որ մեծ տնտեսություն կսպասարկեն։ Այնպես որ վերջի 2 տարում հատկապես ագրարային համալսարանում շատ բան է փոխվել, պարոն Ուռուցյանի շնորհիվ եւ նոր դասախոսական կազմի շնորհիվ սպասում ենք նոր ավարտ, նոր ավելի բանիմաց մասնագետների։ Լավ, հստակ ես հարցում։ Շատ գործ կա իրանց համար, շատ, օրորի շատ գործ է լինելու։ Խնդրում եմ այդ մարդիկ, ովքեր հետաքրքրված են, Բերքարատ Հայաստան խմբին անդամագրվեն, հետևեն։ Այնտեղ անընդհատ այդ տիպի հայտարարություններ լինում է։ 2 օր առաջ հայտարարություն կար 5000 մետր ջերմատան գյուղատնտես է պահանջվում եւ ես ոնց տեսնում եմ մեկնաբանություններից տերը դեռ իր փնտրած մասնագետին չի գտել, այսպես ասած։ Ես էլ ասեմ, որ ես Բերքարատ Հայաստանում գրանցվել եմ, որովհետև մի քանի ոնց որ sense փորձ ունեցա ու ես էլ ոնց որ հետևում եմ Բերքարատ Հայաստանին, չնայած բացի ծաղիկներից, որ ուրիշ ոչ մի բան չեմ աճեցնում, տանս ծաղիկներն են, ուրիշ բան չկա, բայց ամեն դեպքում ոնց որ Կարեն ջան, շատ կարևոր է, որ խոսացինք ոնց որ ուսանողությունից եւ խոսացինք այն բանից, որ երիտասարդներին պետքա ոնց որ չփախնել քաղաք, այլ մնալ, եւ որտեղ մենք ունենք այգեգործության ոնց որ լուրջ պահանջարկ, հա, հանրապետությունում, բայց ես կուզենամ ոնց որ sense փակագից բացենք ու ասենք, լավ, եթե մարդ որոշել է զբաղվել այգեգործությամբ, հա, հարց համար առաջին, արդյոք դա կարա դառնա մշտական գործ, որտեղ ես օրինակ ինչքան շփվում եմ, իսկ մեկ մասնագիտական այդ Zoom-ին մասնագիտական կողմնորոշման ոնց որ շրջանակներում շատ ենք երիտասարդների հետ աշխատում ու բոլորի մոտ կա sense տպավորություն, որ այգեգործությամբ պետք է զբաղվել sense ձեռի հետ, հա, ինքը որպես ոնց որ հիմնական գործնեության տեսակ, ինչպես կարող է դառնա, որ մարդ մենակ զբաղվի այգեգործությամբ եւ դրա վրա փող աշխատի, հարց համար առաջին, եւ հարց համար 2, եթե մարդ որոշել է իսկապես գնա ու զբաղվի այգեգործությամբ, ինչ պետք է ինքը սովորի, ինչ հմտություններ ու գիտելիքներ ինքը պետք է իմանա, որպեսզի հասնի հաջողության։ Կրկնվեմ, եթե մարդը ինչ որ ֆինանսների է տիրապետում ու ուզում է այգեգործությամբ զբաղվի, ինքը բժիշկ է կամ չգիտեմ ուրիշ բիզնեսով է զբաղվում, ինքը անպայման կարիք ունի մասնագետ գյուղատնտեսի, որը իր այդ տարածքներով կզբաղվի։ Իսկ ինչ վերաբերվում է սկսնակ նոր այգեգործներին, այստեղ խնդիրը տարածք ունենալն է։ Եթե մարդ ունի գոնե 1 հեկտար տարածք կամ գնում է 1 հեկտար պիտանելի գյուղատնտեսական նշանակությամբ հող, այդ 1 հեկտարի վրա ինքը բավականին հաջող այդ բարձրարժեք մշակաբույսեր մշակելով, բարձրարժեք մրգեր ստանալով, արտահանելով կամ արտահանողների հետ համագործակցելով 1 կլոր տարվա մի լավ եկամուտ կարող է ունենալ, բացի այդ ինչ որ մի փոքր գումարել այնտեղ բանկում պահեստավորել հաջորդ տարիների կամ հաջորդ առաջընթացի համար։ Ես մի քիչ առաջ շեշտեցի, որ չէ, բոլորը չէ, որ այդ սեփականաշնորհված հողերը հաջող մշակում են կամ վարձակալությամբ տալիս են մշակողին կամ վաճառում են։ Այդ միջոցով այգեգործությամբ զբաղվել ցանկացողները կարող են մի փոքր ընդլայնել իրենց տարածքները ու կհասնեն անպայման հաջողության։ Եթե վերամշակելու ինչ որ մի փոքր, չեմ ասում կոմպոտներ կամ պահածոներ, չրի արտադրություններ փորձեն հենց շարունակական ունենալ բերքահավաքից հետո լրացուցիչ էլի եկամուտներ կարող են ունենալ։ Մարդը եթե սիրեց այդ գործը, անպայման ինքը հաջողության հասնելու է։ Ինչ որ բանկի սակ մնաց Արփի ջան։
Ես հասկացա, որ պետք է սիրես գործը, բայց օրինակ ինչ որ բաներ պիտի իմանաս, կարողանաս, չէ, որ ստացվի այգեգործությունը։ Տես օրինակ քո մոտ կա ինչ որ նախապատմություն։ Այսինքն ինչ որ ճանապարհ ես անցել, բացի նրանից որ ավարտել ես, նաև կա ինչ որ ընտանեկան ինչ որ հիմքեր, հա, որի հիման վրա քո մոտ զարգացել է ինչ որ բաներ, որ փորձերի ու փորձանքների մասին չեմ խոսում, հա։ Ասենք երիտասարդը դիցուք ինքը քաղաքից է ու որոշեց զբաղվի այգեգործությամբ ու իրան ոչ ոք ոչ մի բան չի սովորացրել։ Ինքը չի ունեցել պապա կամ ոլորտի մասնակից է։ ինքը Երևանում ծնվել է, ասենք թե կամ Գյումրիում ծնվել է, կամ չգիտեմ Վանաձորում ծնվել է ու ասում է կարող է ես զբաղվեմ, օրինակ ես ունեմ տես ծանոթներ, որոնք ասենք, չգիտեմ, Ռուսաստանից եկել են ու որոշել են զբաղվել այգեգործությամբ, հա, բնականաբար ինչ որ սխալներ են արել, բնականաբար ամեն ինչ չի որ միանգամից ստացվել է։ Այ իրականում ասենք, եթե ուզում ես զբաղվես այգեգործությամբ, ինչ պիտի սովորես, բացի գյուղինստիտուտ ավարտելուց, ենթադրենք գյուղինստիտուտ չկա։ Չկա, այդ դեպքում խորհրդատվական այդ ընկերությունների հետ պիտի կապ պաշտպանել ինչ որ գյուղատնտեսի, եթե մեծ տարածքների մասին է խոսքը, բանիմաց գյուղատնտեսի վարձել, սկզբնական շրջանում գոնե այդ այգեպիրոջը հունի մեջ կգցի առաջ կտանի։ Եթե այդ մարդը բացի իր աշխատանքից ուզում է զբաղվել նաև այգեգործությամբ։ Ինքը պիտի անպայման գրականություն գոյություն ունի, բավականին գրականություն, գոյություն ունի ինտերնետ, որտեղ շատ հաճախ ճիշտ խորհրդատվություն ամեն մեկը չէ որ դնում է, բայց այդ ընթացքում ինքը ժամանակի ընթացքում ցանկություն լինի միայն ծառ տնկելուց սկսած, ծառ տնկին ընտրելուց սկսած, եթե ինքը ուզում է այգի հիմնել, պիտի նախ հարցնի իմանա ոնց ճիշտ որակով տնկի ընտրի, հետո ոնց ճիշտ այդ տնկին տնկի, որովհետև բոլորին թվում նրբություններ կան, հմտություններ կան, բայց շատ հաճախ ես հանդիպում եմ մարդկանց, որ ասում են ծառը ճիշտ ես տնկել, ասում է էս պրոբլեմա ունեմ, ասում եմ լսի մի հարց եմ տալիս, ծառը ճիշտ ես տնկել, ասում է այդ ճիշտ տնկելը որն է, փոսը փորի դրի մեջը ջուրը լցրի, հողը լցրի, ասում եմ չէ, սպասի մոտենում ենք ծառին, տեսնում եմ որ ծառը ճիշտ չի տնկել այդ մարդը, ինչ արել, գոյություն ունի մի նրբություն, ծառը եթե խոր է տնկում, բնականից ինքը այդպես չի աճում, չէ, այն բունը, որ պիտի լինի հողի մակերեսին, դու իրան թաղում ես խորը հողի շերտի տակ, թեկուզ մի 10-20 սանտիմետր, անընդհատ այդտեղ խոնավ, հողով ծածկած վիճակ է լինում, ծառը սկսում է վատ աճել, ուշ պտղաբերել, շուտ շարքից դուրս գալ, այդպես մանրուքներ կան, նրբություններ կան, եթե մարդը սկսեց, սիրեց այգեգործությունը, ինքը այն ոնց են ասում, օդ ա, դո, յա, մինչև վերջ պիտի աստիճանաբար ուսումնասիրի սովորի, հարցնելով մասնագետներին, ինքնուսուցմամբ եւ այլն։ Ցանկություն լինի։ Հա, ցանկությունը ընդհանրապես բոլոր մասնակցություններում է տենց էլի, իսկապես, եթե կա ցանկություն, սաղ մնացած ինձ կողքից ինձ գումարվում է։ Կարեն ջան, մենք հարց ունենք աուդիտորիայից, ես հիմա կխնդրեմ հարցը բերել ոնց որ մեր էկրան։ Կա արդյոք այգեգործության մեջ մի այնպիսի ուղղություն, որ անհրաժեշտ է առավել զարգացնել եւ դրանով մուտք գործել միջազգային շուկա։ Խոսքը միջազգային շուկայի մասին է, որով մենք կարող ենք հայերս մուտք գործել միջազգային շուկա։ Այդպես, մեր Արմանն է, Արմանի հետ մի փոքր ծանոթ ենք, շատ հետաքրքիր անձնավորություն Արմանը, շատ լավ հարց է տվել։ Իհարկե, մեր ծիրանը առաջի հերթին մեր բրենդն է։ Մի քանի տարի առաջ մեղադրում էին, թե ինչ-որ չինացիներ եկան ու մենք թույլ տվեցինք այդ ծիրանը տարան Չինաստանում, հիմա մեզ մրցակից կլինեն, ռուսական շուկան կողողեն, բայց հաստատ այդպես չէ։ Մինչև այսօր չկա այդ չինական ծիրանը, որ մերին արտամղում է ռուսական շուկայից։ Մեր աշխարհագրական դիրքը, ծովի մակարդակից բարձրությունը, շիրատա, դալգատա, ոնց են ասում, այդ բոլորը նպաստում է մեր մրգերի համի, որակի եւ մնացած հատկությունների վրա։
Տեսեք, էլի ինձնից խոսեմ, այսպես ասեմ, չգիտեմ, օրինակ իմ տնտեսությունից բերեմ շատ, վերջի 2 տարում զբաղվում եմ նաև մի փոքր չրագործությամբ։ Իմ այգին դեռ օրգանական չի, բայց ես գիտեմ օրգանական այգիներ, որոնց խորհրդատվություն եմ անում, այդ այգիներից ամենաթանկ գնով գնում եմ ծիրան, օրգանիկ ծիրան, սերտիֆիկացված, ճիր եմ պատրաստում եւ այդ ճիրը պատկերացրեք 4000 դրամով չի մնում։ Եթե որակով է չի մնում ու գնորդների մեծ մասը գիտեք ովքեր են ՄԱԿ-ի Պարենի եւ գյուղատնտեսության զարգացման ծրագրի աշխատակիցներ, որ իրանք գիտեն ինչ են գնում։ Ասենք այն մյուս ծիրանը վաճառվում է 2500 ծծմբի կոնսերվանտով ծուխտված եւ այլն։ Այնպես որ դրսի շուկայի համար, արտահանելու համար նոր տանձից խոսեցի, ծիրանից եմ խոսում, խաղողից կարող եմ խոսել, անցած աշնանը ինձ մի մոտեցավ մի դրսից ավելի ճիշտ մեր ծանոթները բերեցին Եվրոպայում մեծ պտուղ բանջարեղենի առևտրով զբաղվող մի հնդիկի ազգությամբ հնդիկ, բայց շատ մեծ գործարար։ Այդ մարդը խաղողի համար էր եկել։ Մեր Արևիկ գյուղ բերեցինք իրան, Արևիկը հայտնի է իր խաղողներով։ Արևիկ գյուղում տեսավ, հիացավ, բայց ասում գիտեք մի խնդիր կա։ Ձեր ողկույզները 1 կիլոնոց, 2 կիլոնոց է։ Եվրոպան պահանջում է կես կիլոնոց ողկույզներ։ Դե լուծումը հեշտ է։ Կտրում ենք, տեղավորում ենք շատ սիրուն փոքր կես կիլոնոց ինչ որ պլաստիկի ամաններում, հատուկ փաթեթավորում, եվրոպացու պահանջը բավարար են, բայց եկավ COVID-ը, եկավ չարաբաստիկ պատերազմը, այդ ծրագրերը կիսատ մնացին։ Հետո այդ մարդու հետ զրուցելուց, որ ինքը տեսավ իմ համակարգչում լուսանկարներ Ծնեբեկի դաշտից, մի անգամից զարմացավ։ Ծնեբեկի լեկ մշակում, ասում եմ այո, բա քանի ֆուր, ինչ պայմանագիր կնքենք, եղբայր ասում եմ, հələ մենք այդ ֆուրերի մասին եկեք չխոսենք, էլի, որովհետև մենք դեռ այդպիսի պայմանագիր, եթե 10 տարի առաջ լիներ, հիմա ձեր ֆուրերը կստանայիք։ Եկեք մենք պայմանավորենք առաջիկա 5 տարվա համար ու այդ ֆուրերը ստացեք, էլի ստացեք։ Մի ուրիշ օրինակ էլ բերեմ, մեր ելակը տեսեք ինչքան հայտնի է, չէ՞։ Էլի վերադառնանք Արփիջան, Երևանի կոնյակի գործարան 2000 թիվ, Պեռնոռիկար խումբը, որ մտավ Հայաստան, բացի խաղողից, իրանք մրգեր, հատապտուղներ վերամշակելով նույնպես ուզում էին զբաղվել։ Ու ինձ հանձնարարեցին ամբողջ այդ տարածաշրջանի պահածոների գործարանից տարբեր մրգերի պահածոներ մի այդպես տուփ բերել, որ համտեսներ անենք եւ այլն, շուկաներում մանեին գալիս մեր հետ ու հիանում են մեր մրգերի հոտից, համից ու քանի որ մեր գլխավոր տնօրենը Լաոսից էր եկել Ռուկուն ու զբաղվել էր այնտեղ հենց մրգեր հատապտուղներ վերամշակելով, մի ծրագիր ասեց, արի մի ծրագիր անենք, ինչ ծրագիր, ասեց արի բան անենք, փորձնական ելակի մի հիշում ես այդ ելակի պահը, չես հիշում երևի, փորձնական մի ելակի դաշտ անենք։ Հիշում եմ, որ հոդված եղավ թերթում, այդ ելակի հետ կապված հիշում եմ, որ հոդված էին գրել, որ կոնյակը փոխվում է ելակի, ինչ-որ սենց ինչ-որ հոդված էր, ինչ-որ խառը պատմություն էր, հիշում եմ։ Հա, Գերմանիայից ծածիլներ բերեցինք ու փորձարկեցինք մեզ մոտ։ Շատ ավելի զենգանասորտն է, շատ ավելի հոյակապ, համային, որակական ու քանակական ցուցանիշներ տվեց, քան ասենք Գերմանիայում։ Ու շատ ոգևորված էին ֆրանսիացիները, հեկտարից 20-25 տոննա ստացվում էր ու խաղողին հավասար կարող է մի քանի հազար տոննա ելակ մթերեինք, ժողովրդին նոր գործ տայինք, բայց եկավ ինչ-որ ճգնաժամեր մեջ ընկավ, չգիտեմ, Պեռնոռիկար խումբը իր այդ մրգեր հատապտուղներ վերամշակող մասը վաճառեց, այդ գործը այդպես կիսատ մնաց, բայց ինչ եմ ասում, եթե ֆրանսիացիները իրանց այդ նուրբ, չգիտեմ, գաստրոնոմիական ճաշակներով հավանում էին մեր մրգեր հատապտուղները, անպայման այսօր այդ բազմա 100, այսպես ասեմ, հեկտարներով ջերմատնները, որ սկսել են զբաղվել ելակով, արտանելու գործը ինձ թվում է Արման ջան հարցերից մեկին էլ երևի պատասխանեցի,
ելակ, պտղաբուծի տանց, ծիրան վերջապես, կամաց տեսեք ամենտեղ էլ աճում է, չէ, ազնամորին, մոշը, բայց մեր նախալեռնային գոտում հոյակապ, ինչ են ուզում դրսից, հոնի չիր, առանց կորիզի, շատ են ուզում, այնպես որ մի քիչ մտածենք էլ բաներ կգտնենք, մեր Տաուշի մարզում Շամշադինի տարածքում թուզը բրենդ է դառել, թուզը հատուկ հատ փաթեթավորում են, սառնարան մեքենաներով, ֆուրերով արտահանում են, նրան մասին չխոսեմ, արդեն մերձարևելյան դարձային մշակաբույսերից նոյեմբերյանի տարածքում, ինչպես նաև Շամշադինի տարածքում, բավականին Իջևանի տարածքում նոր այգիներ են հիմնվում, այդպես իսկ հարավից էլ կարող ենք խոսել, հարավում 6 հեկտար օրգանիկ ձիթապտղի այգի կար, Կարոյի այգին, Մեղրիում, եղել եմ ես այնտեղ, ու Կարոյի պատրաստած, ճիշտ է, ծավալներն այդքան մեծ չեն լինի, բայց էլի մրցակից է հարավի են մյուս մշակաբույսերի, մրցակից, քանի որ ստացված այդ ձիթապտղի պահածուն շատ ավելի համով էր, քան են ILO իսպանական ինչերը չգիտեմ, Կարինջան, ես քեզ կորցրեցի կարծես թե, ես ոնց որ ուզում եմ ասեմ, որ կարծես թե մոտենում ենք մեր ավարտին խոսակցության եւ ոնց որ վերջին հարցս եմ ուզում տամ այն բանի վերաբերյալ, թե հիմա եթե մենք խոսենք վերջին բանի մասին, հա, խորհրդի մասին, որ մենք կարող ենք տալ երիտասարդներին։ Այդ վերջին խորհուրդը, հա, որովհետև ես տեղ խոսում էի միջև հա, ես հասկացա։ Կարեն ջան, ոնց որ մեր ոնց որ կարծես թե եթերաշրջանը ժամերը ավարտվում են մոտենում են ավարտին, ես ոնց որ վերջին հարցս եմ ուզում ձևակերպեմ ու հարցնեմ Կարեն ջան, այ եթե դու հիմա դիմեիր երիտասարդներին, հա, 14-ից 15 տարեկան կամ 16-ից 17 տարեկան, նստած մտածում են գնամ այգեգործություն, չգնամ այգեգործություն, կարողա պետքա գնամ Երևան, կարողա պիտի մնամ հողս մշակեմ, հա, այ դրանից ոնց որ ելնելով պատկերացրու, ասես երիտասարդ է ու չի պատկերացնում ինչ է ինքը ուզում այս կյանքում, ու ասես կամուկացի մեջ է, զբաղվեմ այգեգործությամբ, թե չէ, որտեվ իրականում ինչ որ դու ասում ես, բավականին ոգևորիչ էր, ես անձամբ ուզում եմ հիմա գնամ ելակ մշակեմ կամ չգիտեմ հոնի չիրի ինձ առանձնապես դուր եկավ, բայց ասենք խորհուրդ, այ եթե որոշել են այգեգործությամբ զբաղվել, քո կողմից, որտեղ մեծ ճանապարհ ես անցել, մեծ հաջողության ես հասել, երբևիցե կոպիտ ասած վնաս չես ունեցել, որտեղ ճիշտ ես կառավարում այն հողերը, որը որ կան քո ոնց որ տարածքում, ինչ խորհուրդ կտաս երիտասարդներին Կարեն ջան։ Եթե մի փոքր անգամ որևէ երիտասարդ մեծ, այսպես ասած, կայծ ունի դեպի գյուղ, դեպի հող, դեպի այգի, ինքը անպայման թող փորձի։ Ու հետաքրքիր մի բան հիշեցի, անցած ամռանը COVID-ի պատճառով իմ այդ գյուղմթերքների մեծ մասը առաքումներով մենք ընտանիքով, ընկերներով բաժանեցինք ամբողջ հսպառողներին, մեր գնորդներին ու բոլորը գոհ էին, անգամ Բերքարատ Հայաստանում ինձ որպես բարեխիղճ, չգիտեմ 5 աստղ մեր այդ կոմիսիան, այսպես ասած հանձնաժողովը շնորհեց, այսպես այդ ընթացքում անընդհատ ինձ հանդիպում էին ոչ թե գյուղաբնակ, այլ քաղաքաբնակ ծնողներ, որոնք ինձ առաջարկում էին եկեք մի բան կազմակերպենք, մեր երեխաները գան բրաններով մի քանի օր ձեր այգում մնան, փորձեն Ծիրանի Բերքահավաքի, Ծնեբեկի Բերքահավաքի կամ Արևածաղկի, NMUS-ի խաղողի զբաղվեն ու հնարավոր է եւ իրենք կկտրվեն այդ կոմպյուտերային խաղերից ինչ որ որոշ ժամանակ եւ կզգան որտեղից է ստեղծվում այս բարիքը, այս մթերքը ու որոշները շատ հնարավոր է փորձեն իրենց ապագան տեսնել գյուղատնտեսության մեջ։ Շատ հետաքրքիր միտք տվեցին իմ սպառողները, այսպես ասած, որոնց
մի քանիսը մեր գոլեգաներն են Երևանի կոնյակի գործարանից, հատկապես մեր Իրինա Մինասյանը, այդպես համաձայնել եմ, տեսնենք այս աճի շրջանում, վեգետացիայի շրջանում, այդ ծրագիրը ոնց կիրագործենք, սիրով հյուրընկալեմ, ցույց կտամ, տեղում կսովորեցնեմ, այդպես։ Հետաքրքրվողներ լինեն, խորհուրդներ շատ կլինեն։ Միանշանակ։ Իրականում Կարեն ջան, ես քո թույլտվությամբ փորձեմ ամփոփել մեր այսօրվա զրույցը։ Ուզում եմ մեր ունկնդիրներին ասել, որ այսօր մեզ մոտ Կարենն էր Գաբրիելյան, որը խոսած կայուն աշխատանքով աշխատելու կամ հողը մշակելով անընդհատ վնասվելու մասին, վայրի տանձի տեսակների մասին, երիտասարդներին քաղաք չփախնելու մասին, Բերքարատ Հայաստան խմբի մասին, որը որ ես էլ եմ շատ սիրում, գոնե 1 հեկտար տարածք ունենալու մասին, եթե 1 հեկտար տարածք ունես, ապա մի բան արա, օտա դոյա սովորելու մասին, մի կիլոանոց ողկույզների և եվրոպացու պանջները բավարարելու մասին, ելակի, մոշի, հոնի չրի, թզի, նռի, ձիթապտղի այգիների, կոնյակի գործարանի, ֆրանսիացիների նուրբ գաստրոնոմիական ճաշակի բավարարելու մասին ու ամենակարևորը այն բանի մասին, որը որ ես sense ուղղակի կարմիր տողով ուզում եմ ոնց որ առանձնացնեմ, որ եթե մի փոքր կայծ կա հողի նկատմամբ, ապա պետք է փորձել եւ ամեն ինչ կստացվի, որովհետեւ ամեն ինչի հիմքում ընկած է ցանկությունը եւ ամենակարևորը մեր բոլոր կոնյակի գործարանի ընկերներին, գործընկերներին ջերմ բարևներ ուղարկելու մասին, մասնավորապես մի քանի անուններ նշվեց, ցավոք սրտի պարոն Լարեչը մեզ արդեն չի լսի, որովհետև մեզ հետ չէ, բայց բոլոր մնացած մեր գործընկերներին ուզում ենք ջերմ բարևներ ասել եւ ասել, որ կոնյակի գործարանի մաֆիան կա եւ մենք բոլորս իրար հետ կապի մեջ ենք, ինչի վկայությունն է այն, որ այսօր Կարենը իմ հյուրն էր։ Կարեն ջան, շատ շնորհակալություն, որ այսօր եկար։ Հողադարձ ամչափ շնորհակալ եմ հնարավորության համար, Արփի ջան, եւ ձեր այս վեկապ նախաձեռնությանը մասնակից լինելու շատ շնորհակալ եմ։ Բոլոր հարցերին, եթե այնտեղ այդ հաղորդակում կլինի, ես աշխատեմ ոչ մի հարց բաց չթողնել, պատասխանել, ինչպես ես տեսա, մեզ հետևում էին հիմնականում Բերքարատ Հայաստանի խմբի ժողովուրդը, որոնց հետ արդեն հարազատացել ենք։ Շատերին անգամ հերվից էլ չենք տեսել, բայց այսպես այդ խմբում մի տեսակ մի շատ նորմալ մթնոլորտ է։ Իրականում մենք շատ խմբերում կան Կարեն ջանը եւ ընդհանրապես մեր եթերներից հետո անընդհատ մարդիկ տեսնում են եւ ոնց որ հետեւում են ու նույնիսկ հարցեր են գրում եւ նույնիսկ գրում են Արփի ջան լսվում ես, բայց ոնց որ եթերը պրծած ա լինում, ամեն դեպքում ոնց որ ուզում եմ ասեմ, որ հենց ուղիղ եթերի ժամանակ կարող է հարցեր չլինեն, բայց հետո կլինեն։ Ուզում եմ նորից շնորհակալություն քեզ ասել, ուզում եմ ասել, որ ես պարծենում եմ, որ կյանքի տարբեր ալիքներ մեզ բերել են, միացրել են եւ մենք միասին աշխատանքային ճանապարհ ենք անցել, ինչի համար շատ շնորհակալ եմ։ Քո ընտանիքին, քո գործին, քո բոլոր նախաձեռնություններին ուզում եմ մաղթել շատ մեծ հաջողություն եւ մեր ունկնդիրներին էլ ասել, որ հա Կարեն ջան ու մեր ունկնդիրներին էլ ուզում եմ ասել, որ մենք կհանդիպենք ոչ թե մյուս ուրբաթ, այլ մյուս ուրբաթ եւ շատ པարզ պատճառով, անձնական պատճառով, որտեղ մյուս ուրբաթ իմ փոքր տղայի ծնունդն է եւ ես ուղիղ եթեր չեմ դուրս գալու, որտեղ կան ինչ-որ մյուս ուրբաթ ինչի սպասեք ինձ այն մյուս ուրբաթ եւ մենք նույնպես շատ հետաքրքիր մասնագիտություն ունենք, մենք խոսալու ենք յոգայի մասին, որը որ ընդհանրապես այգեգործության հետ կապ չունի, բայց նույնպես շատ հետաքրքիր ուղղվածություն է մասնագիտության, ինչպես աշխատել յոգայի ինստրուկտոր եւ ինչ է պետք անել, սովորել եւ իմանալ, որպեսզի լինել այդ ոլորտում հաջողակ։ Կարեն ջան, լավ շաբաթ կիրակի, լիք
լիքը բերքարատ Հայաստան եւ բոլոր գործընկերների հաջողություն, որտեղ իսկապես գյուղատնտեսությունը այն ոլորտն է, որից որ պետք է կառչել եւ զարգացնել, չնայած ասում մեր հողերը քիչ են, բայց մեր գյուղացին ապացուցել է, որ մեր քիչ հողերից մենք կարող ենք շատ լավ արդյունքներ ստանալ։ Այո, շնորհակալություն։ Տեսություն բոլորին, կհանդիպենք շուտով։ Տեսություն։ Տեսություն։